Իդեալ համակարգն առաջարկում է եվրոպական բարձրորակ 5 շերտանի HDF լամինատե հատակներ, որոնք դիմացկուն են դեֆորմացիայի, քերծվածքների և խոնավության նկատմամբ։ HDF լամինատե հատակներն ունեն բարձր խտություն, պաշտպանված են միջատների ներթափանցումից, էկոլոգիապես մաքուր են և ժամանակի ընթացքում չեն գունաթափվում, կաշվե և այլ ֆակտուրաներով, 200-ից ավելի գունային լուծումներով լամինատե հատակներ սկսած 3200 դրամից։ Իդեալ համակարգ դեպի կատարելություն։